Հաղորդման հովանավոր Կոնան Մարզասրահ։ Կոնան բոդիբիլդինգի և ֆիթնեսի մարզասրահ։ Այստեղ մարզվելու են գալիս բոլորն անկախ սեռից և տարիքից։ Կոնան մարզասրահում գործում է Բասկամարտի երիտասարդական ասոցիացիա, որտեղ մարզումներ իրականացվում են Հայաստանի և Ռուսաստանի չեմպիոն ճանաչված պրոֆեսիոնալ մարզիչների կողմից։ Կոնան, հարմարավետ և ընդարձակ սրահներ ֆիթնեսի, շեյփինգի, ինչպես նաև բոդիբիլդինգի սիրահարների համար։ Իդեպ բոդիբիլդինգի մարզումներն անցկացնում է Հայաստանի բացարձակ չեմպիոն ճանաչված մարզիչը։ Կոնան, Հայաստանում նմանը չունեցող վարժասարքերով վերազինված մարզասրահ, պրոֆեսիոնալ մարզիչներ և պրոֆեսիոնալ մոտեցում։ Այս ամենի ապացույցը մեր սաների և մարզիչների բազմաթիվ ձեռքբերումներն են տարբեր մրցույթներում և առաջնություններում։ Իդեպ, Կոնան մարզասրահում դուք կարող եք ձեռք բերել նաև անհրաժեշտ վիտամիններ և սննդային հավելումներ։ Կոնան, այստեղ ստեղծված են բոլոր պայմանները ձեր մարզումները հաճելի և օգտակար դարձնելու համար։ Եթե ցանկանում եք հասնել արդյունքի, այցելեք Կոնան մարզասրահ։ Հասցեն Երևան Քոչար 19 կոտորակինգ, հեռախոս 559-525։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, Կենտրոն հեռուստաընկերության մարտական ակումբ հաղորդումն է այս պահին ընթանում և ես իմ գործընկեր Վարդան Թադևոսյանի հետ միասին մեր նոր տաղավարկը հյուրընկալենք մեր հայ մարզիկներին, որոնք երկար տարիներ, գրեթե 20 տարի բացակայել են Հայաստանից, 4 տարեկանից գնացել են Ուկրաինա, չեն մոռացել և ներկայացնում են մեր երկրագույնը օտար երկրներում։ Հայք, ստացվում է այնպես, որ մենք մեր հաղորդումներում կարծես թե ի հայտ ենք բերում այն մարզիկներին, որոնց մեր հեռուստադիտողները չեն ճանաչում, մարզաշխարհի մարդիկ գրեթե անտեղյակ են նրանց գործունեությունից, բայց մարտական ակումբի միջոցով հանրությանը ի հայտ են գալիս նոր անուններ, ինչպես մեր հեռուստադիտողներն են ասում, դա ողջունելի է և դա նաև մեր քաղաքականությունն է, մեր որդեգրած քաղաքականությունը, որպեսզի ներկացնենք հայ մարզիկներին, ովքեր դրսում են, բայց սիրահոժար հանդես են գալիս Հայաստանի դրոշի ներքո և փառք ու պատիվ են բերում մեր ազգին, մեր ժողովրդին։ Եվ հպարտորեն ներկայացնում են Հայաստանը բնակվելով օտար երկրներում։ Մենք հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, ինչ է սպասվում և ինչ է տեղի ունեցել անցնող շաբաթ։ Անցնող շաբաթվա ընթացքում նախ նշեմ, որ ապրիլի 2-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում տեղի ունեցավ Բրոնզկամարտի Հայաստանի պատանիների առաջնություն, որին մասնակցում էին 185 մարզիկներ։ Եվ ապրիլի 4-ին Ստեփանակերտ քաղաքում տեղի ունեցավ Հայաստանի սամբոյի առաջնություն, որին մասնակցում էին 70 մարզիկներ Հայաստանից և Արցախից։ 4 կաշային կարգերում հաղթողներ ճանաչվեցին Լեռնային Ղարաբաղի մարզիկները, բացի մեդալներից մարզիկները պարգևատրվեցին անհատական նվերներով և խրախուսվեցին դրամական պարգևներով։ Հաջորդ տեղեկությունը Ռուսաստանի դրոշի ներքո հանդես եկող Լոնդոնի Օլիմպիական խաղերի չեմպիոն, մեր հայրենակից ձյուդո ամշամարտի մարզիկ Արսեն Գալստյանը միջև 60 կիլոգրամ քաշային կարգում ձյուդո սպորտաձևում աշխարհում երկրորդն է։ Այդ մասին հայտնի է դարձել IGF վարկանիշային համաշխարհային ցուցակի հրապարակման ժամանակ։ Եվ ապրիլի 6-ին Շվեդիայում կայացավ UFC վարկածով ընդհանուր մենամարտերի առաջնություն, որտեղ գլխավոր մենամարտում մեր հայրենակից Գեղարդ Մուսաշին, նույն ինքը Գեղարդ Մովսիսյանը միավորների առավելությամբ տոնեց իր հաղթանակը պարտության մատնելով Իլիր Լատիֆին։ Ես հույս ունեմ, որ Գեղարդին անպայման մենք այստեղ կհյուրընկալենք։ Սեպտեմբեր ամսին Գեղարդը խոստացել է, որ պետք է գա, ուղղակի մենք այս թեմայով մենք պետք է նրա հետ խոսենք, որպեսզի նա յուրաքանչյուր իր մրցելույթներում հանդես գա և ներկայացնի մեր երկրի։ Դու շատ հաճախ դրսում ես լինում, ինչով է պայմանավորված մեր տղաների դրսում այդքան հաջող հանդես գալը։ Ես կարող եմ ասել, որ մարզիկների քանակը շատ է այնտեղ և կարողանում են փորձի փոխանակման միջոցով հասնել արդյունքի, մարզում են տարբեր մարզաձևերով, շատ մենամարտեր են անում և կա շատ մրցաշարեր կազմակերպող օտար կազմակերպությունների կողմից, այդ պատճառը նա է, որ մեր հայ մարզիկները միշտ կարողանում են հաջողությունների հասնել հենց այդ հարցին, մեր հյուրերը կպատասխանեն քիչ հետո, երբ որ քիչ հետո։ Ես ուզում եմ հիմա շարունակել, դու նշեցիր արդեն ավարտված մենամարտեր, այո, ավարտված միջոցառումների մասին, թե ինչ է սպասվում առաջիկայում մեր մարզասերներին և ովքեր դուրս կգան ռինգ կամ ինչ մենամարտեր կանցկացնեն։ Սկսենք Վիգդար Արչինյանից, մեր թեթև քաշային պրոֆեսիոնալ բրոնզկամարտիկը, ինչպես գիտեք, այժմ Միացյալ Նահանգներում հերթական մարզումներն է անցկացրում, նա փոխել է իր պրամոտրին
Գերիշոյի փոխարեն, այժմ նրա գործերով զբաղվում է պրոմոտեր Ֆրենկ Էսպինոզան, նախատեսված էր ապրիլի 20-ին Վիկի Մենամարտը անցկացնել, սակայն Մենամարտը տեղափոխվել է Մեքսիկայից, տեղափոխվել է Կրկին Միացյալ Նահանգներ, այս անգամ Տեխասում, Տեխասի նահանգում Լարեդոյում տեղի կունենա Վիկ Դարչինյանի Մենամարտը, մրցակից է առայժմ հայտնի չէ, պրոմոտորները բանակցություններ են վարում, բայց նախատեսված է մայիսի 11-ին այդ Մենամարտը անցկացնել։ Ապրիլի 20-ի փոխարեն։ Այո, ապրիլի 20-ի փոխարեն մայիսի 11-ին։ Իսկ շաբաթ օրը ապրիլի 13-ին Գերմանիայի մեր հերթական մարտը կանցկացնի առաջին ծանրքաշային կարգում հանդես եկող մեր Դավիթ Գրաֆը, իր 10-րդ մենամարտն է անցկացնելու, հիշեցնեմ, որ նա 9 մենամարտ է անցկացրել, 9 հաղթել է, որից 6-ը նոկաուտով, այս անգամ նրա մրցակիցը հունգարացի բռնցքամարտիկ է 37-ամյա Ժոզեֆ Նագին, բավական փորձառու է, նա 44 մենամարտ է անցկացրել, ունի 30 հաղթանակ, որից 18 նոկաուտով և 14 պարտություն 10 նոկաուտով, ինպես որ փորձառու բռնցքամարտիկ է, բավական երկար ճանապարհ է անցել։ Ցանկանանք իրոք հաղթանակ մեր երկու մարզիկներին և ես մի այսպիսի երազանք ունեմ, որ մեր հայ մարզիկները օրերից մի օր Հայաստանում կազմակերպի շատ հզոր մի մրցաշար։ Ես մտածում եմ, գուցե մրցաշար չկազմակերպի, պարզապես հանդիպում բոլորին հրավիրենք մի երեկո հրաշալի երեկո։ Այսինքն նշենք մի օր, ինչ-որ մի օր, ու բոլորին հրավիրենք, եւ բոլորին ասենք, որ հենց այս օրը դուք պետք է բոլորով հավաքվեք Հայաստան։ Եվ այստեղ մեծարենք նրանց, գուցե նման մի ես պատրաստ եմ։ Հայկ, մենք իհարկե այս պահին նման պահի տակ որոշումը կայացրեց, բայց կարծում եմ մենք առաջիկա մենք այդ օրը երևի խոսելու առիթ կունենանք եւ անպայման այդ ծրագիրը գուցե կյանքի կոչի։ Շատ հպարտությամբ, շատ հպարտությամբ կհետևեմ այն մենամարտերին, որոնք անցկացնում են մեր հայ մարզիկները օտար երկրներում եւ նաեւ հետեւելով նրանց մենամարտերին, մարմնովս սարսուռ է անցնում եւ հպարտությամբ ուրախանում եմ, որ ես հայ եմ։ Օրինակ շատ անսպասելի Երևան եկավ, գուցե արդեն գնաց Արտուր Աբրահամը։ Իհարկե լավ առիթով նա Երևանում չէր, տատիկներ մահացել, բայց հասցրեց, նա եկավ շատ արագ, այդ միջոցառմանը մասնակցեց ու գնաց։ Եվս մի փաստում ուզում նշել, նախանձով եմ նայում, երբ Երևանյան փողոցներում այդ ցուցանակների վրա օտարների լուսանկարներ են եւ օտարների գովազդն է արվում, ես մտածում եմ, օրինակ իտալական որևէ ակումբի լուսանկարն է եւ տակը գրած առողջ մարմնում առողջ հոգի։ Միթե մենք չունենք այն լավագույն մարզիկները, որոնց լուսանկարները կարող են դնել օլիմպիական չեմպիոններ, աշխարհի չեմպիոններ եւ նույն մակագրությունը տանք առողջ մարմնում առողջ հոգի։ Ես հենց այդպես Միացյալ Նահանգներում Լաս Վեգասում ես հետեւեցի Կարո Փարիզյանի լուսանկարը, որտեղ ճանապարհի հենց վրա փակցված էր նրա լուսանկարը եւ տարբեր ազգեր անցու դարձով նայում էին մեր հայազգի մարզիկի լուսանկարին, օտարները գնահատում են մեր հայազգի։ Եվ նաեւ նշեմ, որ ապրիլի 5-ին տեղի ունեցավ Միացյալ Նահանգներում Bellator կազմակերպության կողմից անցկացված հերթական առաջնությունը, որտեղ ադրբեջանցի մարզիկ Խազբուլաևը, որը մեր հայազգի մարզիկ Դավիթ Խաչատրյանին պարտվեց խեղդու մնարկով, նա դուրս է եկել արդեն իսկ գոտու մրցաշարին։ Նշեմ, որ այսօր Դավիթ Խաչատրյանի հետ բանակցություններ է վարում Bellator կազմակերպությունը, գրեթե 99%-ով Դավիթ Խաչատրյանը արդեն իսկ մուտքը գործի Bellator կազմակերպություն եւ մեր որոշման հետ մեկտեղ Դավիթ Խաչատրյանը փոխել է իր քաշային կարգը։ Հանդես է գալու 66 կիլոգրամ քաշային կարգում եւ հերրախոսազրույց ունեցա ադրբեջանցի մարզիկի հետ, նա ուրախացա, որ Դավիթ Խաչատրյանը 66 կիլոգրամ քաշային կարգում, ադրբեջանցին ուրախացա։ Այո, ուրախացա, որովհետեւ պարտվել է, նա գրկաբաց սպասում է մեր հայազգի մարզիկին եւ երբ այդ մասին ես հայտնեցի Դավիթ Խաչատրյանին, Դավիթ Խաչատրյանը ասեց, որ նա ինչքան էլ որ լավ պատրաստվի, մեկ անգամ եւս ես նրան կծեցեմ, այս անգամ մեկ անգամ եւս, այս անգամ կապացուցեմ, որ ես պատահական Վիկ Դարչինյանը կասել ծեցիլ տիմ, այո, ես պատահական չեմ հաղթել այդ մարզիկին։ Արդեն իսկ ժամանակն է, որպիսի մենք ներկայացնենք մեր հյուրերին, Վարդան, Ուկրաինայի ժամանակ մեր հյուրերին ներկայացնենք, որ նրանք երկար տարիներ ապրել են Ուկրաինայի Հանրապետությունում, զբաղվում են ընդհանուր մենամարտերով եւ հանդես են գալիս մեր երրագույնի ներքո։ Խնդրեմ, հրավիրենք նրանց տաղավար։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև ձեզ։ Խնդրեմ։ Արգելի հեռուստադիտողներ, այժմ ներկայացնեմ մեր հյուրերին Արտակ Նազարյան, ջիուջիցու մարզաձևի մարզիկ, բնակվում է Ուկրաինայի Հանրապետության Խարկով քաղաքում, Ուկրաինայի եւ միջազգային առաջնությունների գրեփլինգ մարզաձևի բազմակի չեմպիոն, IDSS վարկածով,
և Արման Բաղդասարյան, ջիուջիցու մարզաձևի վարպետ, ֆրի ֆայթի սպորտի վարպետ։ Բարև ձեզ, ինչպես եք։ Շատ լավ եք։ Հեռուստադիտողներին ասեմ, որ տղաները երկար ժամանակ Հայաստանում չեն եղել, մոտավորապես քանի տարի։ 20 տարի ամեն։ 20 տարի, առաջին անգամ եք գալիս Հայաստան։ Հա, 20 տարվա մեջ։ 20 տարվա մեջ առաջին անգամ եք գալիս Հայաստան։ Մանկության վաղ, ըստի վաղ ելել եք ստից։ Հասրեցի տեսնել բարեկամներին։ Հասրեցի 4 օրը իրանց մոտ է սաղի տեսա կարոտը սարան ու շատ լավ է Հայաստանում, լավ ձևով ընդունեցին մեզ։ Արման, դու ո՞նց ես զգում քեզ Երևանում։ Շատ լավ, ես Երևանից եմ, ստե ծնվել եմ, եկել եմ ստեղ ու վաբշե եկել ենք այս սաղին տենանք, բայց ամենաշատը եկել ենք, որ ուզում ենք այս Arm Fight-ի մասին շատ ենք լսել, ուզում ենք անպայման ստեղ գանք, որ ստացվավ եկանք, թազա նոր բաներ սովորեցինք, շատ դուրներս եկավ, որ возможность ելներ, շատ կուզենայինք ստե ասենք թե պարապենք, էլի։ Տղաներ, շատ հետաքրքիր մի հարց եմ ուզում տամ ձեզ երկուսիդ, ինչպես որոշեցիք զբաղվել հենց կոնկրետ ընդհանուր մենամարտերով, այս մարզաձևով, ինչը ձեզ ստիպեց, կոպիտ ասած ինչը ձեզ դրդեց զբաղվել այս մարզաձևով, ինչու որոշեցիք զբաղվել ընդհանուր մենամարտերով։ Առաջ ծարման էր, հետո բոքսից։ Այսինքն պատճառը հանդիսացել է Արմանը։ Արմանը, հա։ Դուք ընկերներ եք։ Հա, մենք մանկուց մի դպրոց ենք բրձել, մի դպրոց սկսել ենք ու իրար հետ բրձել ու միշտ հիմա 20 տարի իրար հետ նու ընկերություն ենք, մոտիկ ընկեր ենք։ Այսինքն Արմանը պատճառ դարձա, որ դու իր համար ես դարձա, իմ համար էլ մի հատ ուրիշ տղա դարավ։ 20 տարի չլինելով Հայաստանում, ինչ պատկերացում ունեիք Հայաստանի մասին։ Դե որ գալնաս մեն Հայաստանը շատ փոխվել է, շատ սիրուն է։ Գնալես վատ ենք դիշում։ Այսինքն օտանավակայանից երբ դուրս ես գնացինք գալիս, եւ վատ բանի մար է գնացի, գիտենք նո այդքան լավ չէ, բայց եկանք ստեսեցինք նո շատ լավ ձևով մեզ գտենակ ընդունեն մեզ։ Ինչ եք պատմում ձեր ընկերներին, ինչպես գնացիք, ինչպես եկաք։ Աղբերներես եկանք, տենակ սաղին տենակ։ Ձեզինք ենք ուզում Arm Fighter-ին տենակ։ Գիտենք ուզում ենք մի քիչ շատ Դավոյի հետ պարապենք, ասենք թե Խաչատրյան, սպորտմեն Դավիթ Խաչատրյան կա, իր հետ պարապենք, որտեղ ինքը շատ ուժեղ, գիտենք իրան ճանաչում ենք, իր բոլերն էլ ենք, այո։ Լավ, հիմա փորձենք ձեր մենամարտերից խոսել։ Քանի մենամարտ եք անցկացրել, երբ եք սկսել։ 10 մի հատ բոյ եմ բանարը կրվել, 10-ից մի հատը կրվել եմ, 10-ը կրել եմ, դա սրոճն է սա։ Նու իմ բոյերը մեր օպե 2 րոպե է սախտեվը։ Ինչ որ հատուկ հնարք ունես, որ կատարում ես։ Իմ հասնանոյ բանըս իմ բարբանա, գրեպլինգ ջուջիցը։ Ոսկի խփելու կոմից ես թուլ էլ է, դու մարսեցի գամստե, ես գիտեմ որ ստե ուդարնի տեխնիկան ուժեղա հայերի Դավիթ Խաչատրյանի։ Դու մարը իմ կապիտանին Ալեքսեյ Ալենիկին ասեցի ուզում եմ եթամ Հայաստան զբորի։ Բայց ինքը ասեց հար չկա, թե պետքա գնացեք Հայաստան ու եկանք ստե ուդարնի տեխնիկան իմ ուժեղացնեմ։ Այսինքն ինքը արդեն հայկական դպրոցի հեղինակության մասին տեղյակ էր, որ այստեղ լավ դպրոց կա, Հայկ Ղուկասյան կա, Դավիթ Խաչատրյան կա, այո։ Արման, իսկ դու ինչ կասես քո մասին, քո մենամարտերի։ Ես էլ 18 տարեկան գնում էի բոքսի, հետո գնացի ջուջիցու, ջուջիցու 2 անգամ Ուկրաինան կրել եմ, ասենք թե գրեպլինգ։ Ուկրաինայի չեմպիոն եկել 2 անգամ։ Հա, բայց ես ամենաշատը ավել խփող եմ, էլի, իմ դուրը գալիս է ստոյկում։ Կապնել։ Ես որքանով տեղյակ եմ, դուք ունեք պայմանագիր ուկրաինական ակումբի հետ։ Շատ հետաքրքիր է լսել, թե որ ակումբն է դա եւ ինչ պայմաններով եք համագործակցում այդ ակումբի հետ եւ ինչ պայմաններ է ձեզ առաջարկում տվյալ ակումբը։ Մեզի ամեն ձևով աբիսպեչի տանում են։ Անունը Ապլոտա, կլուբի անունը, հա, Ապլոտա։ Մեզի խոսքից մեր կապիտան Ալեքսեյ Ալենիկը ու մեր օրգանիզատորը պրեզիդենտ ֆեդերացիա Ապլոտ Եվգենիա Ժելին։ Ինքը խոսքի մեզի սպորտմեներին ամեն ձևի աբիսպեչի տանում է։ Մենք ունենք մեզ մեդ ցենտր, մեդիցինսկի ցենտր, որ սպորտմեներին բուժում են ամեն ձևով։ Մենք ամեն ձևի գաստինիցայով պայում են։ Մեր զարգլատան, խոսքի մենք չենք մտածում ուրիշ բանի մասին։ Միայն մտածում եք մո։ Հա։ Իրանք ամեն բոլոր հարցերով նրանք զբաղվում են, դուք միայն մարզում եք։ Նաս, что мы не думаем ни о чём, кроме спорта. Они всё делают, что надо для спортсменов полностью. И ամեն ինչ հագցնում են, одежда, всё, կերցնում են, էկիպիրովկե քառնում են, զարպլատ են տալիս են, տունը հանում են, ամեն ինչ։ Նաև ապահովագրություն ունեք, չէ՞ դուք ձեզ։ Այսինքն եթե վնասված կստացաք, պարտադիր պետք է, դա, ինքը պարտադիր պետք է սաղ
обеспечивает անել։ Լավ, մեկ հարց, այդ պայմանները երբ որ թելադրում է տվյալ ակումբը։ Հա։ Չի թելադրում արդյոք որ պարտադիր պետք է ներկայացնեք Ուկրաինայի հանրապետության դրոշը։ Ինչպես եք դուք իրենց հետ խոսացել, որ դուք պետք է պարտադիր ներկայացնեք Հայաստանի դրոշը, քանի որ ես տեղյակ եմ եւ հետեւել եմ ձեր մենամարտին եւ տեսել եմ որ դուք յուրաքանչյուր մենամարտից հետո հաղթանակից հետո բարձրացնում եք երագույնը եւ հանդես եք գալիս մեր երագույնի ներքո։ Ինչն է պատճառը։ Խոչընդոտ չեն հանդիսանում այդ ակումբի ղեկավարությունը։ Օրինակ ներողություն, ես մի բան ասեմ, պրոֆեսիոնալ բրոնզկամարտում մեր մարզիկները, հայ մարզիկները, ովքեր դրսում ուրիշ ակումբներում են հանդես գալիս, այնտեղ օրենք կա, եթե դու խախտում ես այդ օրենքը, այսինքն դու իրավունք ունես երագույնը բարձրացնել կամ ասենք հայերեն ինչ-որ խոսք ասել, եթե ասեցիր, պիտի տուգանք վճարես դրա համար, իսկ ձեր պայմանագրի մեջ ինչ կետ կա այդ հարցի։ Պայմանագրի մեջ այտենց բան չկա, իրանք պրոտիվ չեն, որ մենք հայկական դրոշի տակ հելնենք, կրվենք, իրանց հետ իբբշե կապ չունի։ Իրանք հիմա մենք դաշտ մենք ուզում ենք հարոտ ավել բանակ, իրանք հիմա մեզ հիմար կապ չունի, ինչ նացիոնալ եք, ինչ բան եք, մարդ ենք, նո ինչ ուզում եք, ձեր դրոշի տակ հելեք, ձեր անունը, ձեր ազգան բանը, Հայաստանի չեստ, свои армении тоже можете защищать. Допустим, я выхожу за Украину, но я отстаиваю честь и свою родину. Мы не против, мы наоборот за. Мы хотим, чтобы Армения, Украина, ну, все дружили. Ասում դու հայկական դպրոց չես գնացել, դու 4 տարեկանից դա Հայաստանի դպրոց չեմ գնացել, գնացել եք Ուկրաինայի առաջի դասարանից ընդեմ։ Իսկ հայերեն սովորել ես ընտանիքում խոսելով, այդպես։ Այդ տունը խոսքի միշտ հայերեն է խոսած, որ չմոռանա։ Մենք իրար մեջ հայերեն ենք խոսում։ Արդյոք ամուսնացած եք։ Չէ։ Ես ամուսնացած եմ հայ աղջիկա վրա։ Հայ աղջիկա հետ։ Հա, անպայման։ Ձերքի մատան ինչ տեսա։ Այո, հայկական կողմը պահում ես, ավանդույթները պահում ես։ Իսկ զավակ երեխա։ Երեխա, փոքր երեխա, անունը Դավիթ է, հայկական անուն եմ դրել։ Ապրես։ Ապրես։ Շատ ադուրես գալի այդ անունը։ Լավ, ձեր մենամարտերը միայն Ուկրաինայում են, թե դրսում եք արտասահմանում մենամարտ արել եք։ Հա, ես գնացել եմ Մոսկվայում, եմ կրվել Մոսկվայում Oriental M1-ը, էտի կրել եմ SNG-եր։ Այո, ապահ երկրների առաջնություն։ Հետո դե սա Ուկրաինայի մեջ գնում ենք անընդհատ։ Ուկրաինայի մեջ ասենք թե շատ է։ Ամեն այդ օրգանիզատոր ապրոտ, ասումա, ում ուզում եք լուբոյ մաժիթ, ու սպորտմեն, за границей ուժեղներին դուք ասեք վիբրատարեք, մենք բերեմ։ Իսկ միջև երբ է ձեր պայմանագիրը ակումբը։ Այտենց բան չկա էլի, ասենք թե։ Այսինքն անժամկետ է։ Հա, անժամկետ։ Իսկ երբ ցանկանաք պայմանագիրը խզել, դուք կարող եք։ Անպայման։ Եթե ակումբը ամեն ինչով կանգնած է ձեր։ Ես ուրիշ բանի մասին չեմ մտածում, բացի պարապետքից։ Սպորտմենի net-ը պետք, որ ուրիշ բանի մասին։ Մենք հնարություն ունենք տղաների մենամարտերը դիտել։ Այո, մենք տղաների մենամարտերը մեր եթերում կներկայացնենք եւ այս պահին եկեք հետևենք մեր երկու մարզիկների այն հետաքրքիր կոտրում հնարքներին հետևենք եւ նշեմ, որ Արտակը իրոք կոտրող հնարքների վարպետ է։ Ընդհանրապես ջյուջուսուն կոտրում է, չէ՞, ավելի շատ ցավացնում։ Մենք մի քանի մարզումներ անցկացրեցինք եւ ես զգացի, որ պարկած դրությունում Արտակ Նազարյանը իրոք վարպետ է։ Այս պահին եկեք դիտենք Արտակ Նազարյանի եւ Արման Բաղդասարյանի անցկացրած Менамартерис лавагуин хатвас. Спасибо большое за поддержку. Благодарен вам очень. Все зависит тоже от вас. Поддержите. Буду стараться отстоять честь своей команды, честь своей страны Украины, а также буду отстаивать честь своей родины Армении. Ես անկեղծ ասեմ, հպարտանում ենք, որ հայը հաղթում է, բայց ինչ որ միտեղ արդակ մտածում եմ, լավ, ինչքան պիտի սիրտը թանած լինի, որ մարդուն ռինգի մեջ բռնես կոտրես։ Ընդհանրապես ռինգում դու մոռանում ես, որ դիմացինդ մարդ է, կարող ես լուրջ վնասված հասցնել նրան, թե եթե դու չանես, ինքը քեզ պիտի հասցնի նույն վնասվածքը։ Խոսքի երբ որ մտնում եմ ռինգ, ես ավ մոռանում եմ ցավը, բանը, գիտեմ, որ պիտի ամեն ինչ անեմ, պետք է որ ջարդել, պետք է ջարդեմ, որ ես չանեմ, ինքը իմ ընձի կանեմ։ Իսկ եղել է դեպք, որ լուրջ վնասես, ասինքն ու ինքը ընդհանրապես չմարզվի հետո, թողնի։ Չէ, լա խոսքի բալիվոյնա սկրուչնի պյատկի, քաշել եմ ջարդելում, հետո
Այդ սպորտմենը տարիներով չի գրացել, նոր պարապին ու խոսքի ու դա ինձ սպրյոմա, որ փոքը մեզ էլ դժվար է կբնեմ։ Արման, իսկ դու? Ես խփող եմ։ Այսինքն արված ես։ Ձերքով, ոտքով, չէ՞ ավելի շատ։ Ոտքով չեմ, ձերքով։ Այսինքն դու բրնցքամարտը օգտագործում ես ավելի շատ։ Այն ինչ որ քեզ մնացել է բրնցքամարտից, որ կարող ես ձերքով հարվածել նոկաուտի, այդ նույն բանը կատարում ես։ Այո, բայց շատ ինչքան կրվել եմ, շատը էլի բալևոյով եմ, էլի գրե, ասինքն։ Բղամեջ, ինչ ծրագրեր կան առաջիկայում, ուսումնամարզական հավաքներ, մրցաշարեր, ինչ ծրագրեր ունեք։ Երևանից գնում եք, ինչ եք անելու այնտեղ։ Պարապելու ենք օրը երկու անգամ ու ապլոտը անընդհատ։ Ոսկի համի մեզի արդեն շատ ուժեղ սպորտմենների հետ են գցելու, որ գրանից, զագրանիցայից բերելու են ու իրենց հետ կբնեն։ Պարտան եւս մեկ տեղեկություն, ես ուզում եմ հայտնել, սա բացառիկ նորություն է, ես ուզում եմ հայտնել մեր բոլոր հեռուստադիտողներին, որ ապրիլի 19-ին Հայաստանի Arm Fighting Federation-ի հավաքական թիմը, 6 հոգուց բաղկացած հավաքական թիմը, Ուկրաինայի Հանրապետության Խարկով քաղաքում կանցկացնի իր հերթական հանդիպումը հենց ապլոտ ակումբի հետ։ Այսինքն ես նշեմ եւս մեկ տեղեկություն, այո, տղաների հետ հանդիպելու ենք, բայց տղաները, երբ իմացան, որ հայկական հավաքականի հետ պետք է հանդես գան, այսինքն դեմ առ դեմ պետք է հանդիպեն, տղաները հրաժարվեցին։ Ավելի լավ է հենց Արտակը խոսի հենց այդ մասին։ Արտակ, ինչու՞։ Ասացին, որ կբնելու եք Հայաստանի հետ, ես ասացի, չէ, ես չեմ կրա իմ ազգի հետ կբնեմ, որտեղ ես կրում եմ իմ ոնց կրամ կրում, համ Ուկրաինայի կողմից եմ ես կրում, համ հելում եմ Հայաստանի դրոշակի տակ ու չեմ կրա, ոնց հելեմ հայի դեմ։ Ասացի, չէ, ես չեմ կրվի, որտեվ ես հայ եմ, հայի հետ չեմ ելել։ Արման, ինչ ես կարծում, դու փաստորեն այդ ակումբին շատ լավ ծանոթ ես, տղաներին ծանոթ ես, կստացվի այդ մենամարտը, ում առավելություն ավելի շատ կլինի։ Դե ես ընդդեմ ընկեր ունեմ, որը պետք է կրվի ապլոտի կոմից, ես այդ ընկերոջս կոմից եմ ելնելու բաբշի, բայց սա խումբը կուզնայի հայերը կրեն։ Միայն ընկերը թաղթեր, այդ մենակ ընկերը չէր։ Մենք Հայաստանի հավաքական թիմը ձևավորել ենք, Վարդան, ձևավորել ենք ընդամենը Հայաստանաբնակ մարզիկներով, բայց մենք հանդես ենք գալիս մի ակումբի դիմաց, որտեղ հավաքագրվել են տարբեր ազգությունների, Ռուսաստանի, Ուկրաինայի լավագույն ուժեղագույն մարզիկների, եւ կարելի ասել նման պայմաններ առաջարկել օրենսին մարզիկի պրոֆեսիոնալ ակումբ է ապլոտը, եւ դրա համար նրանք հրավիրում են դրսից մարզիկների, մասնակցում են, օրինակ մեր արտասահմանական ակումբ, այո, եւ նրանց պատիվ չի բերի իմ կարծիքով, որ Ուկրաինայի Հանրապետությունում անցկացվող մրցաշարում ապլոտ այդպիսի ճանաչում ունեցող ակումբը պարտվի, բայց ամեն դեպքում մենք մարտական ենք տրամադրված, ես նշեմ, որ մենք գնալու ենք դեպի հաղթանակը, եւ տղաները բոլորը գիտենք, որ մեզ սպասում են այնտեղ բավականին շատ հայ հանդիսատես, հայ երկրպագուներ, հայ համայնք, մենք տրամադրված ենք մարտական, եւ այդ բոլոր մենամարտերը եւ բոլոր տեղեկությունները մենք մեր հեռուստադիտողին կներկայացնենք։ Ես տեսել եմ, ինչպես է ուկրաինական հայ համայնքը, Խարկովի հայ համայնքը ընդունում եւ ոգեավորում հայ մարզիկներին, մենք կիքբոքսի աշխարհի առաջնություն անցկացվեց այնտեղ, եւ տեսանք, թե այդ ոգևորությունը որքան է ազդում մեր մարզիկների վրա, այնպես որ հավատացեք, որ ձեր թիկունքում մի մեծ փոց հայտարարում է։ Ցանկանում եմ մեր հավաքականին հաղթանակ, տղաներին նույնպես հաղթանակ, եւ մեկ հարց եւս՝ սպորտից զբաղվելուց բացի ի՞նչ նախասիրություն ունեք, ինչով եք զբաղվում, ինչով եք սիրում զբաղվել։ Երևի ժամանակ չունես զբաղվելու։ Ես վերջերս, որ պրոֆեսիոնալ գնացինք, խոսքի ես աշխատում եի բանանում, սաղ թողեցի, մենակ սպորտով եմ զբաղվում, որ այսինքն ամեն ինչ միայն ու միայն սպորտ։ Մենակ սպորտ։ Ասենք թե որ ապլոտը ամեն ինչը տալիս է, այլ ինչ անենք, կորո մեկակ պարապենք էլի։ Արման, դες Արտակը ամուսնացած չի, դու ամուսնացած ես, այդ վաստակած գումարը բավարարում է ընտանիքդ պահելու համար։ Այո, ամեն ինչին հերիքում է, դրա եթե որ չհերիքեի, ես կսկսեի սպորտը, որպեսզի դու իմանաս չափը։ Մեր հեռուստադիտողներին դա շատ կհետաք։ Դուք ասես, թե իրանք։ Խնդրում եմ դուք ասեք։ Հա, տղաներ, կարո՞ղ եք չասել։ Կարելի է չասել, պայմանագրերը։ Ոսկի, ասեմ, հա, գաղտնիկա, բայց ամեն մեզ երեքը մայթե համ ապրելը, ամեն ինչով երեքը մայ, ինչ որ մեզ ապիսպեջ տանում է։ Ֆինանսական գաղտնիկներ, եթե տղաները այսպես վստահ կարողանում են խոսել, ապա ամեն ինչ լավ է։ Այո, միայն մի պայմանով, որ Հայաստանից որևիցե մեկ մարզիկ չգա ապլոտ։ Այս պայմանով, այս
ձեր այսքան ասած ոգևորությունը չկարողանա Հայաստանի ստանալ մարզիկների, որովհետև մեր գերակա խնդիրը նա է, որ մենք պրոպագանդենք հայկական սպորտը հայ մարզիկներին եւ արտերկրից կարողանանք բերել հայ մարզիկներին Հայաստան։ Նույնը նաեւ ձեզ։ Եվ վերջին հարցս կուզենամ տալ, եթե ունենակ տղա, օրինակ դու ունես տղա, Դավիթ, Դավիթ անունով, կցանկանաք, որպեսի ձեր երեխաները մարզվեն այս մարզաձևով։ Այո, ցանկանամ։ Երբեմն Վիկ Դարչինյանը նշեց, որ ես որքանով շատերը հրաժարվում են։ Հրաժարվում են, այո, որ ես չեմ ուզենա, որ իմ տղա, դու կցանկանաս։ Ես էլ ավարտ։ Այո, տղա ունեցամ, առաջինն ու մեր 5 տարեկանից սկսելու եմ հետը պարապել։ 5 տարեկանից։ Այո։ Որպեսի հաղթի բոլոր, բայց կուզենայի Հայաստանում պարապել, Հայաստանի խումբի։ Իսկ ցանկություն տեղափոխվել Հայաստան, գալ այստեղ ապրել, աշխատել, որ ասենք թե իմանանք, որ Հայաստանն էլ է տենց մեզի обеспечивать կանի ամեն ինչով, կուզենայինք։ Այսինքն նախընտրեիք ավելի շատ Հայաստանի ակումբի հետ համագործակցել, այլ ոչ թե ուկրաինական ակումբի հետ։ Պայմաններն են, պայմանները եթե տենցլներ, որ մեզի ամեն ինչը ուստրայվածաներ։ Տղաներ, մենք ձեզանից այնքան ենք շնորհակալ, որ դուք Ուկրաինայում ապրելով Հայաստանի դրոշի տակ եք հանդես գալիս։ Դրանով արդեն ապացուցում եք, որ դուք հայրենասեր տղաներ եք, սիրում եք ձեր ազգը, ձեր ժողովրդին։ Հիմա ոչինչ, ապրեք Խարկովում, բայց սիրեք երկիրը, ձեր ծննդավայրը, եւ հպարտությամբ բարձրացրեք մեր երկրին։ Եվ հպարտացեք, որ դուք այս հողի, այս հողոջրի ծնունդ եք ու մենք մեր ազգությունը չենք մոռանա, միշտ էլ մեր ազգի համար կերնենք, կրվենք, մեր դրոշակները Հայաստանից բարձրացնենք։ Ապրեք։ Ավարտենք։ Շատ լավ, ավարտենք։ Քարգելի հեռուստադիտողներ, այսօր մեր հյուրերն էին Ուկրաինայի Հանրապետության ընդհանուր մենամարտերի պրոֆեսիոնալ մարզիկներ Արտակ Նազարյանը եւ Արման Բաղդասարյանը։ Իսկ հաղորդումը ձեզ համար վարեցին իմ գործընկեր Վարդան Թաթևոսյանը եւ Հայկ Ղուկասյանը։ Ցտեսություն, մի շնոր հանդիպում։Fighting, the arm fighting is the best in the world. Get off! Armed fighting is the best in the world. Arm fighting the best in the world. Arm fighting is the number one fighting sport. Arm fighting is the best in the world. Arm fighting is the best. Arm fighting is the best fighting in the world. Arm fighting is very good sport. Arm fighting the best in the world, number one. Arm fighting is the best, number one. Arm fighting is the best in the world. Arm fighting is number one. Հաղորդման հովանավոր Կոնան Մարզասրահ։ Կոնան բոդիբիլդինգի և ֆիթնեսի մարզասրահ։ Այստեղ մարզվելու են գալիս բոլորն անկախ սեռից և տարիքից։ Կոնան մարզասրահում գործում է Բասկամարտի երիտասարդական ասոցիացիա, որտեղ մարզումներ իրականացվում են Հայաստանի և Ռուսաստանի չեմպիոն ճանաչված պրոֆեսիոնալ մարզիչների կողմից։ Կոնան, հարմարավետ և ընդարձակ սրահներ ֆիթնեսի, շեյփինգի, ինչպես նաև բոդիբիլդինգի սիրահարների համար։ Իդեպ բոդիբիլդինգի մարզումներն անցկացնում է Հայաստանի բացարձակ չեմպիոն ճանաչված մարզիչը։ Կոնան, Հայաստանում նմանը չունեցող վարժասարքերով վերազինված մարզասրահ, պրոֆեսիոնալ մարզիչներ և պրոֆեսիոնալ մոտեցում։ Այս ամենի ապացույցը մեր սաների և մարզիչների բազմաթիվ ձեռքբերումներն են տարբեր մրցույթներում և առաջնություններում։ Իդեպ, Կոնան մարզասրահում դուք կարող եք ձեռք բերել նաև անհրաժեշտ վիտամիններ և սննդային հավելումներ։ Կոնան, այստեղ ստեղծված են բոլոր պայմանները ձեր մարզումները հաճելի և օգտակար դարձնելու համար։ Եթե ցանկանում եք հասնել արդյունքի, այցելեք Կոնան մարզասրահ։ Հասցեն Երևան Քոչար 19 կոտորակ 5, հեռախոս 559 529։